Ողջույն բոլորին։ Տեսանյութում լուսնային 28-րդ օրվա վերաբերյալ է, որը սկսվում է մարտի 20-ին ժամը 07:41 րոպեից մինչև մարտի 21-ը 07:50 րոպե։ Իսկ արդեն մարտի 21-ի երեկոյան կլինի նորալուսին։ Վաղը ունենք, կարելի ասել, երկու լուսնային օր՝ 29-ը և առաջին լուսնային օրերը։ Խորհրդանիշը լոտոսն է, կտեղադրեմ նկարը անպայման։ Դա ծաղիկ է։ Լուսնի 28-րդ օրվա էներգիան մաքուր է ու պայծառ։ Նաև հաջողություն է սպասվում ստեղծագործական գործերում։ Այսօր գեղեցիկ լուսավոր օր է։ Հաջողությունը կուղեկցի բոլոր շինարարական և արտադրական ոլորտներին։ Հիանալի ժամանակ է տուն կառուցելու և բնակարան վերանորոգելու, նաև մեքենան վերանորոգելու համար։ Ձկնորսության հարկավոր չէ գնալ, քանի որ առանց ձկան ետ կվերադառնաք։ Փայտագործների համար նույնպես անբարենպաստ օր է։ 28-րդ լուսնային օրը կյանքը մեզ նաև դասեր է տալիս, որոնք պետք է շատ ուշադիր վերաբերվեք։ Օրինակ, եթե դուք բավարար գումար չունեք, սա կարող է ցույց տալ, որ դուք չեք անում այն, ինչ սիրում եք, և չեք անում ձեր աշխատանքը։ Ժամանակն է լսել ձեր հոգու ձայնը, եթե այն լսեք, այն կուղի ձեր վիճակը։ 28-րդ լուսնային օրը այս ամսվա վերջին բարենպաստ օրերից մեկն է։ Պահպանեք լավ տրամադրություն և որքան հնարավոր է եղեք ուրախ։ Այսօր չի կարելի միջատներին սպանել և ծառերը կտրել։ Լավ օր է բույսեր տնկելու համար։ Օրը բարենպաստ է ամեն ինչ սկսելու համար, նա միշտ հաջողություն է բերում բիզնեսում։ Ովքեր ճանապարհ են ցանկանում գնալ, ապա համարձակորեն գնացեք։ Եթե ցանկանում եք կարիերայի աճ կամ մեկ այլ գործերով զբաղվեք, փոխել ձեր մասնագիտությունը, գործունեությունը, ապա այս օրը հիանալի է դրա համար։ Այս օրը բարենպաստ է բիզնեսով զբաղվելու, պատասխանատու որոշումներ կայացնելու, պայմանագրեր կնքելու համար։ Կարող եք ցանկացած գործարք կնքել, բանակցել, աշխատել արժեթղթերով և գումարներով։ Ձեր հանգիստ անցկացրեք բնության գրկում։ Այսօր անհրաժեշտ է վերահսկել արյան ճնշումը և հոգ տանել ձեր նաև գլխի մասին։ Աշխատեք ճիշտ ընդունել բոլոր իրադարձությունները, որոնք տեղի կունենան այսօր։ Ձեր ամբողջ ապագան կախված կլինի նրանից։ Առողջություն։ Ուշադրություն դարձրեք ոտքերին, ձեռքերին, հատկապես մատերին, նաև վահանաձև գեղձին։ Իհարկե, լուսինը դեռ ձկներ նշանում է։ Այս օրգաններին վիրահատություններ չի կարելի, իսկ ուրիշ օրգաններ կարելի են։ Նաև չի կարելի գլուխը լվանալ, քանի որ կարող է թեփոտել։ Այսօրվա սկսված հիվանդությունը արագ կանցնի, առանց բարդությունների։ Ցանկալի է սննդակարգից բացառել միսն ու մրգերը։ Այսօր ավելի լավ է ուտել բուսական ծագում ունեցող սնունդ։ Կարող եք պեդիկյուր և մանիկյուր անել։ Հիպերտոնիա և տառապող մարդիկ պետք է ուշադրություն դարձնեն իրենց առողջությանը։ Շատ կարևոր է հոգ տանել ձեր տեսողության մասին, ավելի քիչ նստեք համակարգչի մոտ և հեռուստացույց դիտեք։ Պայծառ լույսն անցանկալի է։ Լավոր է սպորտով զբաղվելու համար։ Ֆինանսական գործարքների և պայմանագրերի իրականացում, անշարժ գույքի և առևտրի ոլորտներում ամեն ինչ կարող է հարթ անցնել։ Բացի այդ, նախկինում կնքված գործարքները կարող են արդյունք բերել, բայց դրա մասին չպետք է հայտնեք բոլորին։ Ձեր հաջողությամբ կարող եք ուրախանալ միայն վստահելի ընկերների և մտերիմների շրջապատում։ Ինչ էլ որ պատահի, մնացեք հանգիստ և բարեհոգի։ Այսօր դուք պետք է դանդաղ աշխատեք, բայց չպետք է ենթարկվեք ծուլության։ Զբաղվեք ֆինանսական և անշարժ գույքի հարցերով։ Եթե պարտքեր ունեք, որոնք դեռ չեք հասցրել մարել, ապա ֆինանսական գործարքներ մի կատարեք, դրանք կորցնելու վտանգ կա։ Լուսնային 28-րդ օրը շատ բարենպաստ է բիզնեսի և կարիերայի համար։ Բոլոր ֆինանսական գործերը կհաջողվեն անհավանական հաջողությամբ։ Հատկապես դրական պտուղներ կտան լուսնային ցիկլի սկզբում կնքված պայմանագրերն ու գործարքները։ Այսօր հիանալի օր է ժամադրության և ռոմանտիկ հարաբերությունների համար, հատկապես եթե դա առաջին ժամադրությունն է։ Եթե որոշել եք ամուսնանալ, ուրեմն իմացեք, որ 28-րդ լուսնային օրը դրա համար ամենահաջող շրջանը չէ, քանի որ այս լուսնային օրը ստեղծված ընտանիքը մշտապես ենթարկվելու է ծնողների ազդեցությանը, ովքեր կփորձեն վերափոխել նորապսակների կյանքը այնպես, ինչպես իրենք են ցանկանում, ինչը իհարկե կհանգեցնի ամուսնալուծության։ Բայց եթե այնուամենայնիվ որոշել եք օրինականացնել ձեր հարաբերությունները, ապա խորհուրդ է տրվում հարսանիքը նշել մտերիմ ու վստահելի մարդկանց շրջապատում,
համեստ կերպով։ Նման ամուսնությունը ցանկալի է կյանքի զգալի փորձ ունեցող հայսուն զույգերի համար։ Եթե որոշել եք փոխել ձեր կյանքը, ապա այսօր անպայման պետք է սանրված կանեք։ Ձեր սանրվածքը պարզապես կհմայի ձեր շրջապատողներին։ Նրանք կնկատեն ձեր փոփոխությունը։ Որոշ մարդկանց մոտ սանրվածքը կարող է կռիվ հրահրել։ Եթե գիտեք, որ ձեր մազերը կտրելուց ձեր հետ կարող են վիճել, օրինակ ձեր ամուսինը կամ թեկուզ կինը, ապա ռիսկի մի դիմեք։ 28-րդ լուսնային օրը մի ներկեք ձեր մազերը, միայն արմատները կարող եք ներկել։ Ովքեր կհղիանան այսօր, այդ երեխան կլինի խաղաղ և հանգիստ։ Իրենք կլինեն շատ հաջողակ։ 28-րդ օրը ծնված երեխաները կարող են շատ տարբեր լինել։ Նրանցից ոմանք ապրում են իրենց ողջ կյանքն առանց հույզերի և կապվածությունների, իսկ ոմանք վերածվում են ալտրուիստների ու մոտ ձգվում են մյուսները։ Դուք երբեք աղքատության վտանգի տակ չեք գտնվի։ 28-րդ լուսնային օրվա երազները կարող են մարգարեական լինել և կանխատեսել ձեր ապագան, իսկ կկատարվի թե ոչ կախված է միայն ձեզանից։ Օրվա քարերն են ամեթիստ, ակվամարին, քրիզոպրաս, արագոնիտ և օպալ։